Այդ հայրենիքի մեջ ապրող ժողովուրդը չի գնահատել, ոչ թե ազգը, այլ ժողովուրդը հավուր բացյացի չի գնահատել, դա չի նշանակում, որ հարավո ջոկատը այնպիսին է, իսկ ազգը դա նույն ժողովուրդը չի, այսքան խոսեցիք տարբեր բաներից, մեզ մի շատ կարևոր բան է պատասխանում, ազգային գաղափարակության, առանց դրա բոլոր փոխածները չսենու կավարտվել, ինչպես հարցի առաջ, մենք բացի բուլշևիկյան գաղափարախոսությունից անչուն ենք, դրեք ապել են մեր վրա, և մենք ուզում ենք դրանից ձերբազատվենք, քանի չենք ձերբազատվենք, և չունենք մեր սեփական ազգային գաղափարախոսությունը, ամեն ինչ մնալու է։